Ուղղակի գիտենք ինչ պայմաններ ա քրեակատարողական հիմնարկում, առողջության համար անհամատեղելի հիվանդություններ ունեցող մարդկանց, կապ չունի սրբազան ա, քաղաքապետ ա, մշակութային գործիչ ա, չգիտեմ, լրագրող ա, բոլորին մեկ արշիլով սենց չափում են եւ մարդկանց առանց այդ էլ առողջական ծանր վիճակում գտնվող մարդկանց, որ անհամատեղելի ա կալանքի հետ, կալանքը ընտրում են որպես պատժի միջոց, այսինքն ինչի համար են կալանքը տալի։ Կալանքը պիտի տան ծայրահեղ դեպքում, երբ որ դրա անհրաժեշտությունը կա։ Բայց հիմա քրեակատարողական հիմնարկներում, սիրելի հայրենակիցներ, ավելի շատ կալանավոր կա, քան դատապարտյալ։ Սա խայտառակություն է։ Հայաստանի Հանրապետությունը առաջին տեղերում, այդ այս աննախադեպերի իշխանությունը մենակ այդ հարցերով է աննախադեպ։ Քանդելու, ավիրելու, քաղբանտարկյալների, մարդկանց պատժելու, մարդկանց բանտերում սպանելու, ոնց որ սպանեցին Արմեն Գրիգորյանին։